Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Հայրենիքի փրկության շարժման ներկայացուցիչները շարժման վարչապետի միասնական թեկնածու Վազգեն Մանուկյանի գլխավորությամբ այսօր հանդիպել են Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի հետ։ Առիթը զինված ուժերի գլխավոր շտաբի պետի ազատման հրամանագրի շուրջ ստեղծված իրավիճակն է։ Հիշեցնեմ, որ նախագահի աշխատակազմը երեք հայտարարել էր, որ նախագահը չի ստորագրել Օնիկ Գասպարյանին գլխավոր շտաբի պետի պաշտոնից ազատելու հրամանագիրը։ Դրանով հանդերձ նախագահը սահմանադրական դատարան դիմելու է ոչ թե ներկայացրած հրամանագրի նախագծյալ զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին 2017 թվականի նոյեմբերի 15-ի Հայաստանի օրենքի սահմանադրությանը համապատասխանելու հարցը որոշելու խնդրանքով։ Այս իրավիճակում իրավաբանների մի մասը պնդում է, որ ըստ գործող օրենսդրության Հայաստանի նախագահը երեկ մինչև օրվա ավարտը չի դիմել սահմանադրական դատարան գլխավոր շտաբի պետ Գասպարյանին աշխատանքից ազատելու առաջարկի սահմանադրականությունը քննելու հարցով։ Հրամանագիրը իրավունքի ուժով մտել է գործողության մեջ, և Օնիկ Գասպարյանը դադարում է զբաղեցնել զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնը։ Իրավաբանների մի խումբ էլ պնդում է հակառակը, ըստ նրանց գործընթացը առհասարակ հակաիրավական է, և Օնիկ Գասպարյանը շարունակելու է պաշտոնավարել։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի ազատման խնդրի հետ կապված գերառում է արել շտաբի տեղեկատվության բաժնի պետ Սամվել Ասատրյանը։ Նրա ֆեյսբուքյան էջում հրապարակվել է Հանրապետության նախագահի երեկվա որոշման մասին հայտարարության վերլուծությունը։ Նախագահը հայտարարել է Սահմանադրության 139-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ նախադասությամբ սահմանված իմպերատիվ 2 պահանջներից 2-րդի կատարման մտադրության առանցին դիմումով սահմանադրական դատարան դիմելու մասին։ Հիմքը Սահմանադրության 169-րդ հոդվածի 1-ին մասի 4-րդ կետը։ Սահմանադրական դատարանի լիազորությունները սահմանված են Սահմանադրության 168-րդ հոդվածով, որով վերաբերելի կետն 1-ին է։ Օրենքի համապատասխանությունը որոշել է Սահմանադրության 168-րդ հոդվածով նախագահի հրամանագրի նախագծի սահմանադրականության կամ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետին պաշտոնից ազատման հարց լուծելու իրավասություն սահմանադրական դատարանը չունի, այսինքն նախագահը վերաբերելիի մասով կարող է դիմել սահմանադրական դատարան բացառապես զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին 2017 թվականի նոյեմբերի 15-ի Հայաստանի Հանրապետության օրենքի որպես նախագծի իրավական հիմքի սահմանադրությանը համապատասխանելու հարցը որոշելու խնդրանքով և ոչ կոնկրետ օրենքի հոդվածի կամ մասի։ Սահմանադրական դատարան դիմելու ժամկետ սահմանադրության 139-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ նախադասությամբ և վերաբերող մասով սահմանադրությամբ ընդհանրապես սահմանված չէ։ Վերաբերող մասով ժամկետները սահմանված են օրենքի 35.1-րդ հոդվածի 3-րդ մասով, հրամանագրի նախագծի վերադարձից 8 օր։ Ազատման հիմք օրենքի 40-րդ հոդվածի 3-րդ մասը հղում է նշանակման կարգին։ Հայտարարությամբ նախագահը գործել է և հայտնել է մտադրությունը գործելու սահմանադրությանը բացառապես համապատասխան։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Օնիկ Վիկտորի Գասպարյանը մինչև 8 օրյա ժամկետի լրանալը նախագահի կողմից սահմանադրական դատարան դիմելուց հետո սկսում են գործել այլ ժամկետներ։ Շարունակում է իր ծառայությունը հայրենիքին և ժողովրդին, հանդիսանում է զինված ուժերի բարձրագույն զինվորական հրամանատարը։ Բաղրամյան Պողոտայմի հատվածը արդեն մի քանի օր է փակ է, հայրենիքի փրկության շարժում կուսակցությունների խմբի մի շարք ներկայացուցիչներ անցած գիշերը ևս անցկացրել են այնտեղ տեղադրված վերաններում։ Հայրենիքի փրկության շարժում նախաձեռնություն ազգային ժողովի հարակից տարածքում ժամը 16-ին հերթական հանրահավաքն է նախատեսել, իսկ խորհրդարանում ժամը 10-ից ընթանում է հերթական նիստ, այս ժամը 16:30-ին սպասվում է ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանը, որին ըստ ամենայնի ներկա կլինի նաև վարչապետը։ Ընդդիմության հերթական հանրահավաքին ընդառաջ հայտարարություն է տարածել ոստիկանությունը։ Ըստ այդմ, ոստիկանությունում տվյալներ են ստացվել, որ ժամը 16-ին նախատեսված հանրահավաքի ժամանակ հնարավոր են սադրանքներ։ Կոչ են կանում զանգվածային միջոցառումներին իրականացնել բացառապես օրենքի շրջանակներում զերծ մնալ հակաիրավական քայլերից և չտրվել սադրանքների։ Քաղաքացիներին հորդորում ենք լինել հարկ և իրենց իրավունքները իրացնելիս պահպանել օրինականության պահանջները, համակեցության կանոնները։ Ոստիկանությունը հավաստիացնում է, որ օրենքով իրեն վերապահված լիազորությունների շրջանակում ձեռնարկելու է բոլոր միջոցները հասարակական կարգը ապահովելու և հանրային անվտանգությունը պահպանելու համար, ասված է հայտարարության մեջ։
Ազգային ժողովը այսօր միաձայն կողմ է քվեարկել գերիների հայրենադարձությունը խոչընդոտելու Ադրբեջանի քաղաքականությունը դատապարտելու վերաբերյալ հայտարարություն ընդունելու մասին հարցին։ Խորհրդարանի այլ որոշումներով դատարան հայց ներկայացնելու պետական տուրքը կբարձրանա, իսկ ՊԵԿ աշխատակիցները օպերատիվ միջոցառումներ իրականացնելիս զենք կրելու իրավունք կստանան։ Խորհրդարանը ձայների մեծամասնությամբ ընդունել է այսև 3 քննարկված բոլոր նախագծերը։ Քվեարկություններից հետո շարունակվել է Վճռաբեկ դատարանի դատավորի ընտրության հարցի քննարկումը։ Հիշեցնենք, 3 դատավորի թեկնածու Սամվել Գրիգորյանի ինքնաբացարկի հանգամանքները ներկայացնելուց հետո ԲԴԽ նախագահ Ռուբեն Վարդազարյանը պատասխանել է պատգամավորների հարցերին, որոնք մեծամասամբ վերաբերել են բարձրագույն դատական խորհրդի նախագահի կողմից նոյեմբերին արված հայտարարությանը։ Էլ ինչ պետք է լիներ, պարոն Վարդազարյան, որ մենք չմտածեինք, որ ձեր հայտարարությունը քաղաքական էր։ Ես եւս մեկ անգամ ուսումնասիրեցի դատական օրենսգիրքը եւ ազգային ժողովի կանոնակարգ օրենքը։ Տեղեկացնում եմ ձեզ, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահան, բարձրագույն դատական խորհուրդը եւ դատական իշխանությունը հաշվետու չեն ազգային ժողովի։ Եվ հետեւաբար ես պարտավորություն չունեմ պատասխանելու քաղաքական բնույթի հարցերին։ Պատրաստ եմ պատասխանել բոլոր այն հարցերին, որոնք վերաբերում են այն թեկնածուներին, որոնց ներկայացնելու համար ես այսօր ներկայացել եմ ազգային ժողովին։ Խնդրում եմ չշփոթել, որ սա գլխավոր դատախազի կամ մաֆիա իրավունքների պաշտպանի տարեկան զեկույց չէ։ Եվ այնպիսի տպավորություն է ստեղծվել ինձ մոտ համենայն դեպս, որ այստեղ ես եւ դուք ինձ տալիս եք 3 տարվա ընթացքում ծառացած բոլոր այն հարցադրումները, որոնք որ ցանկանում եք ուղել դատական իշխանությանը։ Այսօր չեմ պատասխանելու։ Պարոն Վարդազարյան, ես ձեզ կոչ եմ անում ազգային ժողովի պատգամավորներին չսահմանափակել հարց տալու իրենց իրավունքով։ Պարոն Սիմոնյան, ես չեմ սահմանափակում հարցերը, չեմ էլ կարող սահմանափակել, նման իրավասություն եւ լիազորություն չունեմ, սակայն պատասխանել թե չպատասխանելը դա իմ իրավասությունն է։ Բնական է, դուք կարող եք ընդհանրապես որևից հարցի չպատասխանել, եւ քաղաքացիները եւ մենք մեր հետեւությունները կանենք, դա ձեր իրավունքն է, բայց պատգամավորները նաեւ իրավունք ունեն հարցեր հղել, որովհետեւ օրենքը չի սահմանափակում, թե պատգամավորը ինչ կոնկրետ հարց պետք է եւ կարող է հղել։ Ինչևէ, շարունակենք հարց ու պատասխանը։ Ես ձեզ կոչ եմ անում, պարոն Վարդազարյան, որպեսզի դուք շարունակեք պատասխանել պատգամավորների հարցերին, իսկ պատգամավոր Գևորգ Պետրոսյանին առաջարկում եմ չընդհատել եւ տեղից չբղավել։ Ազգային ժողովի նիստերի դահլիճում 132 պատգամավորի կոչ է կանում չշփոթել դատախազի տարեկան զեկույցի հետ։ Դուք գիտեք որտեղ է գտնվում։ Այո, ես առաջարկում եմ ձեզ կոռեկտության գծերը չհատել։ Ես ձեզ որևէ հարց չունեմ, ես իմ դիտարկումները երիտասարդ տեսքով կներկայացնեմ։ Որևէ կանոն, վարկագծի կանոն չեմ խախտել, որևէ շփոթմունք չունեմ։ Ես ունեմ զսպվածության սահման, եւ այդ զսպվածության սահմանը որևէ կերպ չեմ անցնելու, որքան է փորձեք ինձ դրդել դեպի քաղաքական քննարկում։ Հայտարարություն անելիս ինչպես է գործել այդ զսպվածության սահմանը, եւ արդյոք այդ օրենսդրությունը դուք այսօր երեկոյան եք իմացել եւ նոր ցանոթացած եկել եք ազգային ժողով։ Նորից գտնում եմ, որ որևէ կանոն զսպվածության իմ կողմից խախտված չէ, եւ հետեւաբար այլևս ասելիք չունեմ այս հարցի վերաբերյալ։ Կարող եք հիմա այդ բարձր ամբիոնից անել հայտարարությունը, նույն հայտարարությունը, նույն բովանդակությունը, բայց այնպեսի պարզ տեքստով, որպեսզի բոլորի համար հասկանալի լինի, թե դուք ինչ ի նկատի ունեիք այդ հայտարարությամբ։ Ես նորից պնդում եմ, որ իմ կոչը զսպվածության կոչ էր, սթափվելու կոչ էր, եւ ես կոչ եմ արել իմ գործընկերներին, բոլոր գործընկերներին, զերծ մնալ որևէ քաղաքական կամ քաղաքական դրդապատճառով որոշում կայացնելուց, թե իշխանության, թե ընդդիմադիր, թե անկախ, թե քաղ հասարակությանը չհետևել, ղեկավարվել բացառապես օրենքով եւ իրավունքի գերակայության սկզբունքով։ Սա է իմ կոչի բուն էությունը, բուն իմաստը։
դուք այդ երեք ասացիք, որ ծանոթ չեք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանի մահապոցի գործին։ Եթե դուք ծանոթ չեիք որևէ քրեական գործի, ինչի էիք սթափեցման կոչ անում դատավորներին։ Ես ի պաշտոնե իրավունք չունեմ ծանոթանալու քրեական գործի նյութերին եւ այդ իսկ պատճառով երեք բացատրեցի ինչու ծանոթ չեմ եւ ինչպես կոչ ինչի համար արեցի, որովհետեւ զգացի որ գրքերը լարված են եւ ես փորձեցի այդ գրքերը հանդարտեցնել։ Այսինքն դուք ասում եք, որ նրանք պիտի սթափվեին, պիտի զսպվեին, ինչից։ Գրքերը լարված են այստեղ որպես պատճառաբանություն, լուրջ չի հնչում։ Դուք ուղղակի պիտի փաստարկով ասեք։ Երեք ես այս հարցերին ամբողջությամբ պատասխանել եմ, կրկնվելու ցանկություն չունեմ եւ ձեր ժամանակը չեմ ուզում վատնեմ։ Երեք պատասխանել եմ արդեն այդ հարցին։ Օրակարգը պահեք տեղից մի խոսացեք, դուք հենց կանոնակարգ օրենքը պահեք օրակարգից։ Պարոն Պետրոսյան, ես ձեր հարցերի խորությունը մշտապես նկատել եմ, բայց ձեր գետի եւ մնացածի հետ կապված խնդրում եմ տեղից չխոսել։ Բա ձեր այդ հայտարարությամբ որպես ԲԴԽ նախագահ դուք նպաստել եք, որ դատական իշխանության հեղինակությունը ավելի բարձրանա, թե հակառակը։ Վստահ եմ, որ իմ կոչից հետո դատական իշխանության հեղինակությունը միանշանակ բարձրացել է եւ ոչ միայն իմ կոչը, այլ այսպիսի մի միտք հայտնեմ։ Այս վերջի երկու տարվա ընթացքում, ինչ ես զբաղեցնում եմ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնը, ես վստահաբար կարող եմ պնդել, որ այս երկու տարվա ընթացքում ձեր իշխանության օրոք դատական իշխանությունը իրապես անկախացել է։ Արդյոք դատական իշխանությունը անկախացել է մանկության ընկերների կապերից։ Արդյոք դատական իշխանությունը անկախացել է փողի ստվերային գործարքների կապերից։ Այդ դա չափազանց կարևոր է եւ մենք որպես իշխանություն, որի օրոք դուք ասում եք, որ դատական իշխանությունը անկախացել է, ունենք նաեւ շատ հիմնարար լեգիտիմ իրավունք այս հարցադրումներով փորձել շարունակել, որ դատական իշխանությունը անկախանա։ Ջինը արդեն դուրս է եկել սրվակից, այլևս հնարավոր չէ ջինը հետ մտնել այդ սրվակի մեջ։ Դատական իշխանությունը իրապես անկախ է եւ չկա Հայաստանում որևէ անձ, որը կարող է դատավորին հանձնարարություն տալ ինչ-ինչ պատճառներով։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը խոստանում է պատասխանել Եվրամիության եւ Միացյալ Նահանգների նոր պատժամիջոցներին կապված Ալեքսեյ Նավալնիի հետ։ Այս մասին հայտարարել է գերատեսչության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, նա մասնավորապես ասել է. Միացյալ Նահանգների վարչակազմը թշնամական հակառուսական հարձակում է նախաձեռնել Եվրամիության հետ միասին, հայտարարելով հերթական պատժամիջոցների մասին Մոսկվային պատժելու համար։ Մտադիր չենք համակերպվել սրա հետ, մենք կարձագանք ենք փոխադարձության սկզբունքով, պարտադիր չէ սիմետրիկ։ Ավելի վաղ Եվրամիությունում Ռուսաստանի միջտական ներկայացուցիչ Վլադիմիր Չիժովն էր խոստացել, որ Մոսկվան կպատասխանի Բրյուսելի պատժամիջոցներին։ Բրյուսելը Վաշինգտոնը Մոսկվայի դեմ պատժամիջոցներ են կիրառել Նավալնիի թունավորման եւ բանտարկության համար։ Երեք կատարված թեստավորումների արդյունքում զգալիորեն ավելացել է կորոնավիրուսի նոր դեպքերի թիվը, հաստատվել է 360 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 14.2%-ը։ Հիշեցնենք, նախորդ օրվա տվյալներով նոր դեպքերը կազմել էին թեստավորվածների 8%-ը։ Երեկվա ընթացքում վարակագրի մավան 3 դեպք է գրանցվել, որոնցից մեկը այլ պատճառով։ Մահերի ընդհանուր թիվը հասել է 4021-ի, որոնցից 819-ը այլ պատճառով։ Արդեն 6-րդ օրն է նոր դեպքերի թիվը գերազանցում է առողջացածների թվին, ըստ այդմ ավելանում է նաև փաստացի հիվանդների քանակը։ Այսօրվա դրությամբ Հանրապետությունում կա 4889 փաստացի հիվանդ։ Առաջին այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամը 15-ին է։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։